Եվ երկրորդ օրը քաղաքացիական ոստիկանության ստուգումն է ստացվել այս վերահսկելի դապաս։ Ձեզ հարցումն է ոստիկանությունը ուղարկել է ու չեք պատասխանել այս գործընթացին։ Այս երկու հարցին տեսեք, հարցումներ այս պահին չեմ կարող ասել, եղել են, պատասխանել են, թե գործընթացի մեջ են, կլինենք ստուգումներ, արդյունքները պարզ թափանցիկ ձևով կներկայացվեն եւ կարծեմ ձեր հարցը իրավապահ մարմիններին պետք է ուղղեք։ Ես այս հարցի հետ կապված հենց առաջին իսկ օրվանից բաց եւ թափանցիկ կերպով հայտարարել եմ, որ այո, ուղղաթիռներն էլ մի գործիք են, որը որ շտապ անհրաժեշտ դեպքերում օգտագործվել են եւ օգտագործվելու են։ Իմ այցի նպատակը եղել է որոշակի առումով տվյալ իրավիճակում մի շարք առողջապահական հարցերի արագ կազմակերպման արձագանքման հարցը։ Ինչ է կարող մեքենայով շտապ գնալ կամ 21-րդ դարում, օրինակ Zoom-ի միջոցով կամ դերասը։ Ձեզ վստահեցնում եմ, որ ես շաբաթական ունենում եմ բազմաթիվ Zoom-եր, ունեցել եմ բազմաթիվ մեքենայով այցելություններ, թե Սյունիք, թե Ղարաբաղ եւ թե բոլոր մարզեր, բայց եղել է նման հանգամանք, որ այցելությունը անհրաժեշտ է պետք։ Նո, հարկ չեմ համարում, որովհետեւ նաեւ չեմ համարում։ Հարկերի հաշվի ուղղությամբ կարող եք մեկնել, բայց չեք ուզում մանրամասնել պատճառը։ Ես մանրամասնեցի այնչափով, ինչ որ հարմար եմ։ Մի հարց է, ոստիկանությունից ձեզ հետ խոսել են այդ այցերի հետ կապված, քանի որ որքան տեղյակ եմ, եթե չեմ սխալվում, ստուգումներ են իրականացվում։ Օրինակ ձեզ հետ անձամ ոստիկանությունից որևէ մեկը եկել հարցրել է, նպատակով եք մեկնել, օրինակ մասնակցել։ Ոչ, որևէ մեկը այս պահին ինձ նման հարց չի ուղղել։ Ձեզ։ Եկին Ավանեսյան կառավարությունը չզերուցող նախագծով որոշեց 3 միլիարդ 300 միլիոն փոխանցել առողջապահական նախարարությանը կորոնավիրուսի դեպքերի արդյունքում։ Ընդամենը 2 միլիարդ առաջ փոխանցել են 1 միլիարդ 200 միլիոն շուրջ 5 միլիարդ երկու շաբաթվա ընթացքում։ Կառավարության իսկ դուք եւ վարչապետ արձանագրեցիք, որ մենք ունենք դրական տեղաշարժ տվելի երկրաչափման առումով, այս դեպքում ինչու է երկու շաբաթվա ընթացքում 1 միլիարդ դրամ, եթե մենք նվազում ենք։ Տեսեք, որտեղ ֆինանսավորումը կատարվում է փաստացի կատարված ծախսերի հիման վրա, այսինքն այսօրվա կառավարության որոշումով հատկացված գումարները ուղղվում են նոեմբեր ամսվա ծախսերը փակելու վրա, իսկ դուք գիտեք, որ նոեմբեր ամսին մենք ունեինք ամենաբարձր պիկը հիվանդացության, դեկտեմբեր ամսին միանշանակ նման պատկեր չենք ունենալու եւ հիվանդացության նվազումը բերում է նաեւ հիվանդանոցային ռեսուրսների ավելի պակաս օգտագործման, բայց պիտի ասեմ, որ նաեւ այդ միջոցները դրա նախորդ կառավարության նիստին հատկացված միջոցները ուղղվում են ոչ միայն կոնկրետ բուժօգնության տրամադրմանը, այլ նաև սարքավորումներով հագեցմանը, թթվածնային կայանների ձեռքբերմանը եւ մի շարք այլ անհրաժեշտ ծախսեր իրականացնելու համար, որպիսի մենք կարողանանք ապահովել այդ մահճակալային ֆոնդը։ Նորից պիտի նշեմ, 3000-ից ավել մահճակալ այս պահին մենք հնարավորություն ունենք ուղղելու կովիդով պայմանավորված բուժօգնություն տրամադրելու համար։ Հավանեցյալ, երբ մենք պատվերի խնդիրը լուծվեց, այդ 1 միլիարդ 200 միլիոն հատկացումով, թե ելի մեկ միլիարդից ավել գումարը արդեն իսկ հատկացվել է եւ պայմանագրային գումարները փոփոխվել են։ Մենք ներկայացրել ենք այնտեղ մի փոքր հավելյալ գումարի պահանջ, դա պայմանավորված է երեխաների շրջանում այս աշնան ընթացքում ՍՇՎ-ների եւ այլ նաեւ ցավոք սրտի վարակների գլուխ բարձացման պարագայում բուժօգնության ծավալների աճով, դա եւս կառավարությունը առաջիկա շաբաթվա ընթացքում կքննարկի եւ կլրացնի 500 միլիոնի չափ։ Տեսեք, այստեղ իհարկե դեռ քննարկումներ գնում են եւ որոշակի հաշվարկներ են իրականացվում եւ հաշվի առնելով նաեւ սոցիալապես անապահով կամ այլ սահառուների խմբերը, որոնք արդեն իսկ պետության հոգացության շրջանակներում է, միևնույնն է նրանց բուժօգնությունը տրամադրվելու է պետության հաշվին։ Մենք իհարկե առաջարկները ամփոփված կերպով քննարկման արդյունքում հունվարի 1-ին այսպես կհանրայնացնենք եւ մեր քաղաքականությունը հետագա
այս առումով դուք տեղյակ կլինեք։ Չեմ կարող նշել, նման տեղեկատվությունը միայն կարող է եւ չեմ էլ կարծում, որ կարող է հրապարակել պաշտպանության նախարարությունը, բայց մեր ընդհանուր պատվաստումային գործընթացը պաշտպանության նախարարության զինված ուժերում եւս այսպես ակտիվ կերպով ընթանում է։ Չէ, գրեթե նույնը չէ, պետք է հստակ հնչեցնել թվերը։ Պիտի ասեմ, դա պայմանավորված է թե պատվաստման ավելի ցածր ցուցանիշ ունենալու հետ, դա պայմանավորված է ընդհանուր մեր առողջական վիճակի հետ, մեր ազգաբնակչության շրջանում քրոնիկ հիվանդությունների տարածվածության, որոշակի նաև մենք մշտապես այս մասին ուրեմն հայտնում ենք, որ այն ռիսկի ֆակտորները, որ ազդում են մարդու առողջության վրա, դա բարձր ուրեմն զարկերական ճնշումն է, դա դիաբետն է, այլ հիվանդություններ, դրանք անգամներ ավելացնում են նույն COVID-ի հիվանդացության պարագայում մահացության ռիսկը։ Դրա համար մեզ համար անչափ կարևոր է, որ առաջնահերթ կերպով քրոնիկ հիվանդություններ ունեցող անձինք անպայման պատվաստվեն։ Եվ իհարկե 65 տարեկանից բարձր քաղաքացիները, պիտի նշեմ, որ տոկոսային առումով կրկնապատկվել է վերջին 1 ամսվա ընթացքում 65-ից բարձր տարիքային շեմ ունեցող քաղաքացիների պատվաստումները, ինչը շատ կարևոր է եւ շարունակվելու է այս ընթացքը։ Մենք փորձում ենք թե լրացուցիչ տեղեկատվական թերթիկներով, SMS-ներով մի շարք միջոցներ ենք կիրառում, որպեսզի հասցնենք նրանց պատվաստվելու անհրաժեշտությունը։ Մի շարք աշխատանքային հարցեր, որոնք որ քննարկման կարիք կար։ Չեմ կարող հրապարակել։ Արդյունավետ է եւ դիմեք պատվաստվելու։ Այս ամիսներին հարցում դուք համացան դոմիկի դրամատիկները դիտել, մարդիկ ցտել են հստակել հավատալ, որ COVID-19-ը պատվաստվելու է, օրինակ մարդը քիչի բավարարում մահացի առաջացում մոտոքնեցնակը միացած։ Ես կարծում եմ շատ մեծ շեշտակի փոփոխություն կա իհարկե ընկալման մեջ մեր հանրության եւ պատվաստման նաեւ թվերի այսպես մեծացումը, եւ երբ որ քաղաքացին տեսնում է թե իր աշխատակիցները, թե բարեկամները, թե այլ անձինք պատվաստում են եւ որևէ այդպիսի ձեր նշած զավեշտալի փոփոխություններ չեն լինում, շատ ավելի ակտիվ կերպով դիմում են պատվաստման։ Հիմա այս բային տեխնիկությունը ինչպես է գնահատում, ինչ քանի փոփոխում են օրական քանի պատվաստման դեպքում։ Մենք շաբաթվա օրերին 20000 պատվաստումից ավել իրականացնում են օրական ցուցանիշները։ Ամեն ինչ անում ենք իհարկե հնդացած բարելավելու այս ցուցանիշները, եւ ինչպես նշեցի, մենք արդեն երկրորդ եւ առաջին եւ երկրորդ պատվաստման մասով վերջին 1-2 ամիսներին այսպես բավական առաջ ենք գնացել։ Դեպի երկրորդ հրապարակում էլ նման հոդված կար, որ ռեստորաններ, ժամանցի բարեր, մուտքորտերի փոխարտադրել, որ անպայման պատվաստման դուրսացան, բայց տրանսպորտի վիճակը շարունակում է լավացնել, եւ որևէ վերահսկողություն չկա տրանսպորտի մասով։ Չէ՞ կարծում, որ ամենառիսկային սեկտորը այս առումով տրանսպորտն է, եւ այս առումով կառավարությունը նախարարության այլ մարմինը Ես կարծում եմ, որ համանախագահ միջոցառումները աստիճանական կերպով պետք է իրականացնել այն ծառայությունների նկատմամբ, որոնք կենսական անհրաժեշտություն չեն ներկայացնում, եւ հնդացած խստացման տենդենսը պահպանել նաեւ այլ ծառայությունների վրա։ Ուստի մենք չենք կարող, օրինակ, համերգների նկատմամբ չունենալ համանախագահ միջոցառում, բայց տրանսպորտից օգտվելու նկատմամբ ունենալ։ Դրա համար այսպես ընդհանուր կերպով եւ քանի որ պատվաստումների տեմպերն էլ արագանում են եւ ընդհանուր առմամբ շատ ավելի քաղաքացիներ են պատվաստված,
կարծում ենք, որ այս պահի դրությամբ այս սահմանափակող միջոցառումը մի կողմից կօգնի, որ քաղաքացիները նաև ստիպված եւ ինչ որ կերպ հակված լինեն պատվաստվելու, բայց մյուս կողմից էլ շատ առումով չի վնասի նաև մեր տնտեսվարողը։ Այո, հանդես կա տեխին արվանեցյան, տրանսպորտի մասով շարունակում մնալ շատ բարդ միջավայր, եթե սկզբնական օրերին նա վերահսկողություն կար, որը ես այս հարցը առաջիկա նույն մեր միջգերատեսչական հանձնաժողովին եւս անպայման բարձրացնելու եմ եւ ճիշտ եք նկատում, որ այո, վերահսկողական մասով մենք պետք է մեր կարգապահությունը ավելի մեծացնել։ Ես միջոցով մամուլի միջոցով անհատ դորդորում եմ առաջարկում եմ քաղաքականը որպեսզի միջոցները փոխացնեն։ Ես նորից եմ ուզում հարցնել արդեն այո տակա դուք ոստիկանապետին անձամբ որ եք երբեմն որ ցանկի դիմեք ասել կարելի ոստիկանապետ խոսում եմ իսկ միջոցները դա Տեսեք, մենք միանշանակ ակտիվ կապի մեջ ենք եւ քննարկում ենք եւ գործնական առումով ինչպես լավարկել ընթացակարգերը, բայց կարծում եմ, որ իմ հորդորի կարիքը չկա, դա ոստիկանության գործառույթն է, դա տեսչական մարմինների գործառույթն է եւ չգիտեմ, ավելորդ հիշեցումների կարիքը չկա։ Ես կարծում եմ, որ ցանկացած գերատեսչություն ամենայն լրջությամբ պետք է մոտենա իր գործառույթների իրականացմանը։ Շնորհակալություն։